քանդելուց առաջ ուրեմն առաջինը հանում ենք ակումուլյատորը։ Քանի որ մեր նոթբուքը լրիվ նոր է, ինչպես երևում է, պլոմբն է վրանը մի քիչ ավելի դժվար կքանդվի։ Մի քանի անգամ քանդել հավաքելուց հետո պլաստմասները սկսում են թուլանալ, ավելի հեշտ են քանդվում, սովորաբար առաջին անգամ քանդվող նոթբուքն ավելի դժվար է քանդվում։ Շատի նայում ենք բաց չթողնենք շուրուպներ, որոնք դուք խանգարեն քանդելուն, ոնց որ թե բոլորը քանդել ենք։ Կլավիատուրան պահում են այստեղի զամոկները, որոնք հետ ենք սեղմում, որպեսզի կլավիատուրային բաց թողեն։ Այս հարմարությունից չունենալու դեպքում կարող սովորական բարակ դանակով անել, տարբերություն չկա։ Կարևոր ինչ-որ մի ձև այս զամոկները հետ բրդեք։
Հանեցինք մեր նոթբուքի մեր պրատան։ Մեր նոթբուքը փոշից ու կեղտից մաքրելու համար նաև քանդենք հանենք մեր ռադիատորը, որից հետո կմաքրենք, քանի որ ռադիատորի Acer-ի միացման այս հատվածում կա տերմոպաստա, որը ընթացքում չորանում է։ Մոտավորապես մի 6 ամիսը 1 տարի մեկ պետք է մաքրել նոթբուքը, կախված դեր բնակավայրը թե ինչքան է փոշոտ։ Հանենք քուլերը, որ կեղտերը լավ երևան, հանելուց չփոկվեն։ Ահա թե ինչ վիճակում է մեր նոթբուքը։ Բոլոր անցքերը փակված են, տիվաբար օդ չի խաղա նորմալ եւ համակարգիչը կսկսի տաքանալ, սկսի ավելի վատ աշխատել։ Որոշ համակարգիչներ կան, նոթբուքներ, որ վիդեո պրոցեսորի վրա էլ է ռադիատորը միանում, շատ տաքանալու դեպքում այն ուղղակի փչանում է եւ էկրանը մնում է սև։ Տերմոպաստա մաքրեցինք պրոցեսորի վրայի տերմոպաստան հին, մաքրենք նաև հին տերմոպաստան մեր ռադիատորի։ Մաքրում ենք անցքերը ռադիատորի։ Անցքերը արդեն մաքրվեցին, մաքրենք նաև մեր վենտիլյատորը։ Եթե հնարավորություն լինի, կարելի է նաև մեր վենտիլյատորը յուղել, չնայած նա նորմալ ֆռում է այս պահին։ Կան դեպքեր, որ վենտիլյատորը դուրս չի, վենտիլյատորի թևերը դուրս չեն առանձնանում մոտորից, որը հնարավոր չի լինում արդեն մաքրել յուղել մաքրելու ընթացքում։ Մեր վենտիլյատորի թևերը դուրս չեն գալի, այն կպած է մոտորի վրա։ Մեծ ուժեր գործադրելով կարող ենք անել, բայց ռիսկային է, հիմնականում կոտրվում է վենտիլյատորը։ Մոտ չվրժի ռիսկի գնել, ավելևա սենց մաքրենք։
Մաքրեցինք մեր վենտիլյատորը նաև, այժմ հերթն է մեր համակարգիչը հետ հավաքելու։ Ուշադիր եղեք, որպեսզի չմոռանաք միացնել վենտիլյատորի հոսանքը, քանի որ մոռանալու դեպքում պետք է ամբողջ նոթբուքը նորից քանդվի։